Ինձ համար ես պատեվ է ողջունել ձեզ Երևանում, Հայաստան Եվրոպական միություն գագաթաժողովի շրջանակներում։ Այսօր մենք ևս մեկ քայլով, որը հատկապես նոր մակարդակի ենք բարձրացնում Հայաստանի և Եվրամիության և պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը և Եվրոպական միությունը անցկացնում են երկկողմ գագաթաժողով։ Մենք արդեն առիթ ունեցել ենք քննարկելու, որ այս նախադասությունը արդեն իր մեջ շատ մեծ և կարևոր իմաստ է պարունակում, որովհետև երբ որ մենք երկկողմ փոխադարձաբար այսօրվա գագաթաժողովը անվանում ենք առաջին գագաթաժողով, դա նշանակում է, որ ենթադրվում է նաև երկրորդ, երրորդ և հետագա գագաթաժողովի անցկացումը։ Ես կարծում եմ, որ այստեղ խնդիրը միայն անվանումը չէ, այլև այն, որ մեր հարաբերություններում արդեն իսկ ձևավորվել է այնպիսի ծանրակշիռ օրակարգ, որը արդեն իսկ կանխատեսելի կերպով առաջիկայում անհրաժեշտ է լինելու քննարկել հենց գագաթաժողովների մակարդակում, իհարկե դրանց արանքում ենթադրելով, որ անհրաժեշտ է ունենալ բավականին մանրամասն և ծավալուն աշխատանք, ինչը և մինչև հիմա արվել է։ Ես ուզում եմ ձեզ ողջունել Եվրամիության պատվիրակությանը, Եվրոպական հանձնաժողովի նախագահի և Եվրոպական միության խորհրդի նախագահի գլխավորությամբ այս պատմական իրադարձության առիթով մենք իհարկե նեղ կազմով արդեն առիթ ունեցանք քննարկելու հարցերի բավական լայն շրջանակ և ուրախությամբ եմ արձանագրում, որ մեր օրակարգի բազմաթիվ հարցերի վերաբերյալ մենք ունենք ընդհանրական դիրքորոշումներ և ունենք ձևավորված ըմբռնում, սա նշանակում է, որ պատշաճ մթնոլորտ է առկա, որպեսզի մենք կենտրոնանանք օրակարգի իրականացման, իրագործման վրա և նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ընթացքում Եվրոպական միության մեզ ցուցաբերած աջակցության համար, մասնավորապես ժողովրդավարական բարեփոխումների և ինստիտուցիոնալ բարեփոխումների ոլորտում։ Ես բազմիցս առիթ եմ ունեցել ասելու, որ ժողովրդավարությունը մեզ համար հանգամանքների պատահական բերում չէ, այլ ռազմավարություն է, որը գիտակցաբար որպես որոշում որդեգրված է Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից, բայց նաև ուզում եմ էլի անդրադառնալ մի շատ կարևոր թեմայի, որի մասին խոսեցի նաև երեկ Հայաստանի աջակցման խմբի նիստի ժամանակ, իմ գնահատականն այն է, որ բոլոր այն բարեփոխումները, որ հնարավոր էր իրագործել հենվելով միայն քաղաքական կամքի վրա, այդ բոլոր բարեփոխումները իրականացված են։ Բարեփոխումների հետագա ընթացքը ապահովելու համար անհրաժեշտ է ինստիտուցիոնալ և օրենսդրական և փորձագիտական որոշակի ավելի մեծ ներդրում և այս առումով իհարկե Եվրամիության հետ մեր համագործակցությունը շատ կարևոր է և ես արդեն իսկ կարող եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին այս հարցում մեզ աջակցելու համար, սկսած դատական իշխանության անկախության երաշխիքների հետ կապված խնդիրներից, շարունակած ամենատարբեր, այդ թվում հիբրիդային մարտահրավերների դիմակայելու հարցով, որը իհարկե նաև մեր օրակարգի խնդիր է,
Ես մի քանի անգամ էլ առիթ Եվրոպական միության եւ Եվրոպայում տեղի ունեցած քննարկումների ժամանակ առիթ ունեցել եմ տեսնելու, որ նաեւ ապատեղեկատվության տարածումը, ատելության խոսքի տարածումը սոցիալական ցանցերում եւ նաեւ երբեմն մամուլում ինքը խնդիր է նաեւ Եվրամիության շատ երկրների համար եւ մենք այսօր առերեսվում ենք այդ խնդրի հետ եւ իհարկե մենք հույս ունենք, որ այստեղ եւս Եվրոպական միությունը մեզ աջակցություն կցուցաբերի փորձի փոխանակման կամ այն գործիքները, որոնք արդեն ներդրվել են Եվրոպական միությունում, այդ գործիքների բովանդակության շուրջ ավելի մեծ հասանելիություն ենք ակնկալում Հայաստանի Հանրապետությունում դրանք կիրառելու համար։ Կրկին ողջունում եմ եւ շնորհակալություն այսօրվա պատմական իրադարձությունը համահեղինակելու համար։ Dear Prime Minister, Deputy Prime Minister, on Ministers, behalf of the European Եվրոպական Union, միության thank անունից you once շնորհակալություն again հայտնելով for ձեզ կրկին your եւս warm մեկ անգամ hospitality. ձեր ջերմ հյուրընկալության Yesterday համար we had a երեք very մենք historic շատ momentum պատմական with the պահ first ապրեցինք meeting of the առաջին European անգամ political եվրոպական community. քաղաքական համայնքի We have a գագաթաժողով new, անցկացնելով very important այսօր երկրորդ կարևոր պատմական summit իրադարձությունն է between the տեղի European ունենում Union երբևէ առաջին and գագաթնաժողովը Եվրոպական միության եւ Հայաստանի միջև սա հստակ ազդակ է how the European Union առ այն wish to թե engage with ինչպես է Եվրամիությունը ցանկանում Now հարաբերություններ Armenia is living in կառուցել a Հայաստանի հետ։ Հայաստանը peace, նոր of ժամանակահատված է consolidation of ոտնահարել democratic խաղաղության, regime. ժողովրդավարական ռեժիմի And this, կոնսոլիդացիայի of course, եւ is սա իսկապես the անշուշտ good environment լավ միջավայր է ստեղծում our զարգացման bilateral մեր երկկողմանի հարաբերությունները զարգացնելու a համար։ strategic agenda for Ռազմավարական the օրակարգը Union-Armenian Եվրոպական partnership միություն Հայաստան was գործընկերության adopted last որդեգրվեց December. անցյալ դեկտեմբեր And ամսին since then, եւ այդ we օրվանից ի are վեր strengthening, մենք been ամրացնում ենք our եւ ամրացնում relationship. էինք մեր We are հարաբերությունները։ also working Մենք նաեւ very աշխատում closely ենք սերտորեն on security and defense անվտանգային եւ պաշտպանության from ոլորտներում European Peace Facility եվրոպական խաղաղության գործիքի շրջանակներում համատեղ ջանքեր կիրառելով As you know, խառնածին հիբրիդ սպառնալիքների դեմ։ European Ինչպես գիտեք, Partnership Եվրոպական Mission միության that was decided գործընկերության the առաքելությունը last April հաստատվեց անցյալ ապրիլ and ամսվա aims to ընթացքում strengthen եւ նպատակի հետ ապնդում Armenia's ամրացնել Հայաստանի resilience ժողովրդավարական is a sign դիմակայությունը of եւ our սա shared շոշափելի commitment to առավաճ է մեր common համատեղ challenges. հանձնառությանը And of course, դեմն for us, առնել it's very համատեղ important to protect մարտահրավերներին։ Մեզ համար կարևոր է պաշտպանել հայ ժողովրդի ազատությունը, ընտրելու իր իսկ and ճակատագիրը։ you can count Եվրամիությունը on us դուք կարող եք to ապավինել work together մեզ and to միասին develop անցնելու այս ուղին together our եւ common միասին Armenia ոտնակոխելու մեր is a key pillar ընդհանուր in ճակատագրի our ուղին։ relationship Հայաստանը with the South Caucasus, Հարավային Կովկասի հետ մեր հարաբերություններում անկյունակարային դեր ունի եւ նաեւ Europe, փոխկապակցում է through Եվրոպան South Caucasus, Հարավային Կովկասի Caspian Sea, միջոցով դեպի Central Կասպիան Asia. This ծով is եւ the history կենտրոնական of Ասիա։ our regions, Սա է and մեր this will be also the future. տարածաշրջանների պատմությունը եւ սա է նաեւ ապագան մեր տարածաշրջանների։ Ահա թե ինչու Եվրոպական հանձնաժողովը եւ նախագահ ֆոն դեր Լայենը վստահաբար կշեշտադրի կոնկրետ արդյունքները այս գագաթնաժողովի, որոնք հիմք ընդունելով մենք կարող ենք զարգացնել մեր ռազմավարական գործընկերությունը համատեղ ապագան խաղաղության մեջ եւ հանուն հայ ժողովրդի եւ Եվրոպայի բարեկեցության շնորհակալություն։ Thank you also from my side. Շնորհակալություն նաեւ իմ կողմից վարչապետ Փաշինյան հյուրընկալելու համար մեր երբևէ առաջին գագաթնաժողովը ձեր գեղեցիկ երկրում։ Միշտ էլ հատուկ կապ է գոյություն ունեցել Հայաստանի եւ Եվրոպայի միջև մեր կապերը առասպելների եւ հինավուրց քաղաքակրթություններից են սերում, բայց սա ոչ միայն մեր համատեղ պատմությունն ու մշակույթն է, որ մեզ միավորում է, ոչ միայն մեր հինավուրց կապերը, այլ նաեւ այն հնարավորությունները, որոնք դեռ եւս մեր առջևում են, դրանք էլ են մեզ միավորում։ Եվ իսկապես
Հայաստանը եւ Եվրոպական միությունը ավելի մոտ են, քան երբևէ եղել են։ Մենք լավ առաջընթաց ենք առասարակում դեպի վիզաների զերծ ճամփորդությունների Եվրոպայի Հայաստանի միջև ներդրումային հոսքեր ապավելու համար 2.5 միլիարդ եվրո արդեն մեր ներդրումային ծրագրում նախատեսված են գլոբալ դարպասներ անվանտակ։ Այս գագաթնաժողովով մենք նոր մակարդակի ենք ոտնակողում մասնավորապես մեր համագործակցության մեջ նոր փոխկապակցության գործընկերության համատեքստում։ Հայաստանը իսկապես, ինչպես դուք ասեցիք, ամենակարճ երթուղին ապահովում Կենտրոնական Ասիա դեպի Կենտրոնական Ասիա եւ Կասպյան ծով Եվրոպայի հետ։ Նախկինում պատերազմի եւ աշխարհակական նկատառումների բերումով այդ երթուղին փակ էր։ Այժմ դուք դա փոխում եք շնորհիվ ձեր խիզախ ընտրության հանուն խաղաղության եւ ավելի մեծ ինտեգրման եվրոպական ցանցերի մեջ։ Դրա միջոցով Հայաստանը կարող է դառնալ տարածաշրջանային կենտրոն նոր առևտրային ուղիների, մանավանդ կրիտիկական հումքի տեսակից։ Եվրոպան պատրաստ է օժանդակել եւ ֆիզիկական ենթակառուցվածքով, որտեղ այդ ապրանքները եւ հումքը պետք է տեղափոխել, մենք պատրաստ ենք տեղական էներգետիկ արտադրության եւ էներգետիկ կապերի տեսանկյունից օժանդակել սերտովի միջոցով եւ նաեւ ձեր ծաղկող եւ փթող թվանշային ասպարեզը ինտեգրելու եվրոպական թվանշային ասպարեզի մեջ հետագա աճի եւ զարգացման։ Ուկրաինայից դեպի Իրան ամբողջ տարածաշրջանը ցնցվում է պատերազմից, մինչդեռ այստեղ հարավային Կովկասում այլ պատմություն է, այլ իրավիճակ է։ Նոր կոնֆլիկտների դարաշրջանում դուք դարմանում եք հին վերքերը եւ մենք ուզում ենք ձեզ օժանդակել ի ցույց դնելով այն, որ խաղաղությունը հանգեցնում է բարեկեցության եւ որ փոխկապակցությունը նույն դերը կարող է կատարել այստեղ, ինչ որ ձեր տարածաշրջանում ինչպես 80 տարի առաջ Պողպատի եւ Ածուխի միությունը կատարեց Եվրոպական միության հիմք ծառայելով, դա առևտրային կապերի հաստատման միջոցով էր, որը բերեց նախկին թշնամիների բարեկամանալուն եւ խաղաղության հաստատմանը տարածաշրջանում հանգեցնելով եւ այն ժամանակ ձեզ քաջակնի է պատմությունը։ Շնորհակալություն ձեր սքանչելի հյուրընկալության համար, կեցե մեր գործընկերությունը։